նկատվում, նկատվել են Արցախի երկնքում կամ դրան մոտ մասնակցել են իրենք ռազմական գործողություններին։ Թույլ տվեք մի փոքր ճշտում մտցնեմ, պաշտպանության բանակիրը անտարի տեղակալ, իմ պաշտոնն այդպես է։ Նո, մեր հավաստի տվյալներով ձեր արտահայտված միտքը համապատասխանում է ճշմարտությանը, նո հետագա գնահատականը թույլ տվեք տանք մեր քաղաքական այրերին։ Այսինքն ես ճիշտ հասկացա ձեզ, որ թուրքական F-16-ները օրինակ հարձակման են, հարձակվել են, կիրարկավորել են հայկական զինվաճուժերը Արցախի տարածքում։ Ես ձևակերպեմ զինվորական լեզվով F-16-երի կիրառում գրանցվել է Արցախի օդային տարածքում։